Ատմարտը բացի որ Արցախյան պատերազմը մասնակցել է ինքը մինչև Արցախյան պատերազմը Ատմարտը զարայել է Արևմտյան Հայաստանի ազատագրումի համար եւ այդպես է որ մենք ունենք այսօր ինքը ներգայ է մեր մոտ քիչ բան չէ ներգայ է մեր մոտ եւ մենք ունենք դնավորություն այսօր իրեն at իշադակը փոխանցելու at բադիվը փոխանցելու at սերը փոխանցելու at միացումը փոխանցելու որ ինքը իմանա որ եղբայրներ ունի մինակ չէ եւ մենք եւ եսալ մենք բոլորս եւ ներառյալ ես իրենց կողքին ենք գկանչեմ ռազմիկը Մաղարյան եղբայրս մեծ բադիվ ինձ համար մեր անցյալի մեր ներկայի եւ մեր ապագայի համար քեզի at մեր սուր խաչը մեր սուրը քեզի փոխանցեմ իմ մարտական ընկեր լավ մարդ Հարգելի ներկաներ, ինձ համար մեծ պատիվ ներկա գտնվեմ այստեղ, առավել ևս արժանանամ այս սուրբ պարգևին։ Սա իմիջ, սա մեր ջոկատինն է, մեր բոլոր տղաների վաստակը, որովհետև ես միայնակ չեմ եղել այդ վայրերում, որտեղ որ նշեց ընկերը։ Արմատներով մշից եմ, ծնվել եմ Սիրիայի Ալեպ քաղաքում, 65 թվին ծնողներիս հետ ներգաղթել ենք հայրենիք, սովորել, մեծացել, աշխատել ստեղ, և ես իմ հոգևոր գաղափարախոսությունը սնունդը ստացել եմ իմ հորս մոր կողմից, տատիկից, որ անցել էր դերձորի անապատներով, գաղթի ճանապարհով, մինչև Սիրիա, Եվ շատ-շատ ազգականների, որոնք որ պատմել են այդ ամեն ինչը։ Եվ այդ ամեն բան արմատացել է մեր հոգու մեջ, մեր սրտերում։ Բոլորս էլ Արևմտյան Հայաստանից ենք։ Հայաստանի մի գյուղ, անգամ այն ամենախոր գյուղը, որ արմատների մեջ խորանում ես, Արևմտյան Հայաստանից են։ 200 տարի առաջ, 150 տարի առաջ, ինչ-որ մի պատրվագով կամ էլ գործով մի հոգի եկել, հիմնավորվել, բազմացել, շատացել են, այսօր անունը դնում են, ես լորեցի եմ, ես քյավարցի եմ, Գյումրի, չկա տենց բան, բոլորիս արմատները, որ խորանում ենք, Արցախից սկսած, մինչև իր հայրենիքն, Արևմտյան Հայաստանից ենք մենք, ինչ եղավ, Արցախյան շարժումը սկսեց, բայց մինչև Արցախյան շարժումը կար նաև ուրիշ շարժում, մեր սփյուռքահայությունը բոլորը ջանում էին և պայքարում Արևմտյան Հայաստանի համար։ Սփյուռքում կազմավորվեց, ձևավորվեց և աշխատեց հայոց գաղտնի բանակը։ Եվ նրանց բոլորի խոսքը միայն դա էր, միացյալ հայություն, բոլորս միասին Արևմտյան Հայաստան։ Նպատակը դա էր։ Եկանք Արցախյան շարժում, Արցախյան շարժման ժամանակ պատերազմ, եւ այլն, եւ այլն, ինչ եղավ, ոնց որ փափուղ առաջ կանգնեց Արևմտյան Հայաստանի խնդիրը, էլ չեն ասում, չեն շեշտում, կանգնել են Արցախի վրա ու տենց մնացել։ Բայց ես տեսնում եմ, որ բավականին ժամանակի կա Արևմտյան Հայաստան կառավարություն, նախագահ և անդամներ, նվիրյալներ, ողջունում եմ բոլորիդ, շնորհակալությունս եմ հայտնում, որ Արևմտյան Հայաստանը նորից զարթոնք պետք է ապրի և հաջողություն եմ ցանկանում, ես էլ պատրաստ եմ ծառայեմ, ինչով կարող եմ, իսկ եղբոր հետ ճամփա ունենք անցած Մարտակերտի անտառներում, այդտեղ ենք ծանոթացել, այդտեղ է մեր ընկերությունը մկրտվել, մինչև այսօր էլ իրար արգում ենք, սիրում
մի քանի օր առաջ էլ հանդիպեցինք եւ սենց պատահարի հանդիպեցինք։